շատ հույսով կսպասենք։ Մեծ երանդով, մեծ հույսով Փառք Աստծո։ Մեր բաղձանքը կկատարվի, արդյոք ջան։ Փառք Աստծո։ Ամենուր մեր աղոթքի մեջ կհիշատակենք մեր եկեղեցու վերակառուցում։ Բուրաստան տատի տան պատշգամբից Ափնագյուղի զորավոր Սուրբ Աստվածածինն է երևում։ Ուրախ է, որ այստեղ սրբազան արարողությանը մասնակցելու, հաղորդություն ստանալու հնարավորություն ունի։ Սուրբ Խաչի տոնի օրը Արագածոտնի մարզի Ափնագյուղում հեռու մոտիկ բնակավայրերից մարդիկ հավաքվել էին մասնակցելու զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու ոցման արարողությանը։ Եկեղեցին օծեց Արագածոտնի թեմի առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը։ Միրոնով սրբագործվեցին եկեղեցու խորանը, Սուրբ Սեղանը, Սյուները, Ավազանը։ Պատարագիչը եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Մաղաքյա Քահանա Գևորգյանն էր։ Այսուհետ այստեղ կարող են մկրտության ու պսակի արարողություններ լինել։ Մինչ եկեղեցու կառուցումը այս տարածքը ներկայացվել է հնագետների ու վերականգնող ճարտարապետների ուշադրությանը։ Պեղումների ժամանակ հետաքրքիր փաստեր են իհայտ եկել։ Ինչպես հուշարձանի անձնագրում է հաստատված, այս տարածքում եղել է զորավոր անունով 4-րդ դարի եկեղեցի։ Խոնարհված եկեղեցու քարերի մի մասը օգտագործվել է Ափնայի մյուս Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու կառուցման համար։ Հետազոտությունների արդյունքում պարզ է դարձել զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցու նախնական տեսքը։ Հին կառույցների վերականգնման սկզբունքները պահպանելով նորից հառնել է վաղ Միջնադարյան եկեղեցին։ Կառույցի վրա հստակ երևում են հին և նոր շերտերը։ Աշխատանքներն արվել են հուշարձանների համար սահմանված ընթացակարգով։ Եկեղեցու վերականգնող ճարտարապետը Աշոտ Հակոբյանն է, պեղումներն իրականացնող հնագիտական խմբի ղեկավարը Լևոն Մկրտչյանը։ Եկեղեցին գրեթե ամբողջությամբ պեղվեց ներսույթը և 2 մետր դրսից արտաքին պատերը մինչև հիմքերը բացվեցին։ Հետաքրքիր պեղումներ էին, որովհետև մի քանի շերտեր արդեն ակնառու եղան, հավաստվեցին, այն որ եկեղեցին ժամանակին հիմնադրվելուց հետո զարգացած միջնադարում 12-րդ դարում փաստորեն նորից գրեթե հիմնովին վերականգնվել էր, և հնագիտական նյութը հիմնականում վերաբերում էր այդ ժամանակաշրջանին։ Իրական պահզվեց խորանից դեպի ներքև գնացող դամբարանի լուծում ունի, շատ նման ասենք Ռիպսիմեի, Գայանեի կամ Ամարասի դամբարանների, և դա արդեն ճարտարապետական հորինվածքի տեսանկյունից ինձ հուշեց, որ այստեղ հատուկ լուծում կա խորանի տակ։ Բացեցին խորանը և փոսը բացվեց, բայց ցավոք սրտի նախնական վիճակը չէր։ Մշակեցին վերականգնման նախագիծ, հետո պեղումները շարունակվեցին, պակասող բեկորներ էլ դուրս եկան, ատամնաշարքիվից էլ կտոր դուրս եկավ, և այսպես Հովանավորի նախաձեռնությամբ որոշվեց, որ եկեղեցին ամբողջացվի։ Պեղումները, հետազոտություններ ու եկեղեցու վերականգնումը նախաձեռնել է Մադոյան ընտանիքը։ Հնագիտական, ճարտարապետական ու մարդաբանական ուսումնասիրությունները ներկայացնող գրքույկ է հրատարակվելու։ Պատարագից հետո ազգային երաժշտություն, երգու պար ներկայացվեց, մասնակիցները մատաղ ու հյուրասիրություն ճաշակեցին։ Աննա Թամրազյան, Հովհաննես Հակոբյան, Եկեղեցական կյանք,